Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV-ն նորից եթերում է եւ իհարկե ողջունում եմ մեր բոլոր այն հեռուստադիտողներին, որոնք ամեն օր սպասում են մեր նոր հաղորդումներին։ Դե քանի որ օրն էլ շաբաթ է, մենք սովորականի պես ուղիղ կապով զրուցելու ենք մեր լավ բարեկամի գործընկերոջ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար գեներալ-մայոր Համահայկական ճակատ շարժման առաջնորդ Արշակ Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն գեներալ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Գիտեք, իսկապես շատ ծանր օրեր են հիմա մեզ սպասում եւ մենք հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ տարածաշրջանում կարելի է ասել ամեն ինչ եռում է։ Ծայրահեղ լարվածության մեջ է իսկապես մեր տարածաշրջանը։ Անկամ հայտնի չէ, թե երբ կավարտվի այս պատերազմը, ինչը Միացյալ Նահանգներն ու Իսրայելը սկսել են Իրանի դեմ։ Եվ չնայած այս ամենին, Իրանի դեսպանը հայտարարում է, որ Զանգեզուրի միջանցքը իրենց համար մնում է որպես կարմիր գիծ, անկախ ցանկացած գեոպոլիտիկ, այսպես ասած, փոփոխությունների։ Մյուս կողմից էլ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների իներտությունն ու չեզոք հայտարարությունները Իրանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ։ Ինչ է սպասվում մեզ որպես Իրանի բարեկամի եւ գերտերությունների համար ոչ պակաս կարևոր երկրի տարածաշրջանում։ Պարոն Ղուշյան, դուք հիշում եք մեր նախկին հարցազրույցերի ժամանակ ես ասում եի, որ տարածաշրջանում մեծ իրադարձություններ է սպասվում եւ անհրաժեշտ է արդեն այսօր այդ իրադարձություններին պատրաստվել։ Մենք դրա մասին ես կարծեմ նույնիսկ մի քանի անգամ եմ ասել։ Ճիշտն ասած այսօր ես լսում եմ մեր իշխանության այսպես այդ իրանց գաղափարախոսությունը, որ տեսակ խաղաղություն, տեսակ մենք չխառնվեցինք, տեսակ այդ պատերազմը մեր կողքով անցնում եւ այլ եւ այլ։ Ես մի հարց ունեմ, իսկ ինչ է կարել էլի։ Կամ դուք ով եք որ խառնվեիք կամ չխառնվեիք։ Նորից խափում են ժողովրդին, նորից բացարձակ խափեբայություն։ Ուրբաթ օրը մեր իշխանությունը սկսում են պլանավորել իրենց այդ գործողությունները ռեգիոններում, գնում են պերաշկի ուտելու։ Մի 3 օր հետո նոր անվտանգության խորհուրդ են հավաքում եւ ինչ որ քննարկում են անում, այնտեղ ասում են, որ չէ, մեզ դա չի վերաբերվում ու քաշում են գրախ։ Դա ինչ վերաբերում է մեզ։ Ես ուզում եմ հասկանամ, որ այդ մարդիկ չեն հասկանում ինչ կարա լինի եւ գնահատականները ոնց է պետք տալ։ Պետք է բոլորս հասկանանք ինչ եք դուք պլանավորել։ Կա երկու, այսպես իրավիճակ Իրանի համար։ Առաջինը Իրանի պարտությունն է, երկրորդը ասենք այդ ամեն ինչը ոչնչով չի վերջանում Իրանի համար, Իրանը պահպանում է եւ ավելի հզոր է դուրս գալի այդ պատերազմից։ Չեմ ասում հաղթում է, բայց ավելի հզոր է դուրս գալի։ Եվ շատ հնարավոր է, ասենք, Իրանը բացի դրանից էլ ստանալ լրացուցիչ աջակցություններ որոշ մուսուլմանական երկրները, որը այսօր մենք դիտարկում ենք, ավելի հզոր է ինքը դուրս գալու այդ իրավիճակից։ Ու դրա հավանականությունը բավականին մեծ է։ Առաջի դեպքում, պարտության դեպքում, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչքան մենք հասկանում ենք եւ տեսնում ենք գործողությունները եւ տեսնում ենք, որ քրդերին դրթում են պատերազմի մեջ մտնել ցամաքային, ասենք, ուժերի տեսակետով, հասկանում ենք, որ ինչ որ բաներ են խոստացել քրդերին, բաներ են խոստանում այլ ազգերին, ունեն ծրագիր Իրանը մասնատեն։ Եթե դա մասնատվեց, քաղաքացիական պատերազմը Իրանի տարածքում լինելու է անվերջ։ Ինչ ազդեցություն կունենա դա մեր վրա։ Կարծում եմ պարզ է։ Երկրորդը տարբերակը Իրանը դուրս եկավ այդ իրավիճակից ավելի հզոր։ Դուք շատ լավ նոր հայտարարություն ասեցիք, որ Տրամպի ճանապարհը իրենց համար կարմիր գիծ է։
Ինչ եք կարծում, Իրանը եթե այդ իրավիճակից դուրս եկավ ավելի հզոր, մեզ ինչ է սպասում։ Մենք թեքվում ենք եւ գնացել է մեր երկրի ղեկավարությունը Վաշինգտոն, կզել է, բերել է ամերիկացիներին բերում է Հայաստան, ինչ եք կարծում, Իրանի կողմից կոշտ ազդեցություն մենք կարանք սպասենք։ Իհարկե կարանք։ Ու ես ավելին ասեմ, մեր երկրի ղեկավարությունը այսօր այդ իրավիճակի համար ոչինչ չի արել, ինչ արվել է մի 30 տարի առաջ, երբ որ Հայաստանի Հանրապետությունում Սովետի փլվելուց հետո մնացել են ռուս սահմանապանները եւ մնացել է ռուսական բազան։ Եվ այսօր իրենք ապահովում են մեր անվտանգությունը, արտաքին անվտանգությունը։ Ինչ ուզում են ասեն։ Իսկ ինչ վերաբերվում է, որ այսպես պրոպագանդա է անում մեր երկրի ղեկավարությունը, որ մենք Իրանի համար բարեկամ երկիր ենք, ես առաջարկում եմ չշփոթել, որ հայ ժողովուրդն ու Իրանի ժողովուրդը բարեկամական երկիր են, բայց հավատացեք, Իրանում թշնամաբար են վերաբերվում մեր երկրի իշխանությանը, որպես ամերիկամետ իշխանություն։ Այդքան բան։ Եվ մեր իշխանությունը նույնիսկ այս օրերին է դա հայտարարում, որ իրանք գնում են Եվրոպա, իրանք էս են անում, են գոնե այս օրերին սուս մնան։ Ապագա չափալախ արդեն կողքները դա ֆրֆռում։ Ու թողած երկրի անվտանգությունը դուք 3 օր ֆրֆռում եք, պերաշկի եք ուտում, այն դեպքում, որ 1 ժամից դուք պետք է հավաքվեիք, 1 ժամվա ընթացքում անվտանգության խորհրդում եք որոշումներ կայացնեիք։ Քիչ հավանական եմ համարում, որ իրանք նույնիսկ ներքին ինչ որ որոշումներ են կայացրել։ Կարծում եմ, որ փորձությունները այս իշխանությունը թե մնաց Հայաստանի Հանրապետության որպես ղեկավարող ուժ մեզ սպասում է առջևում, ու մենք կլինելու ենք շատ դաժան վիճակի մեջ։ Այդ թվում Իրանի հետ կապված ու մի բան էլ ասեմ, այն օրը նայում էի Տրամպի ելույթը այդ հարվածներից հետո, ես զարմացած եմ, որ Տրամպը չի ցավակցում այն երեխաների զոհերին, որ իրենց պատճառով դա տեղի ունեցավ։ Գոնե կարար ասեր, որ ափսոսում ենք այդ զոհերի համար, ինչ որ մի բան կարար ասեր, իր այդ 4 հոգու համար զինվորների համար ցավակցում է, հա իրանք էլ մեռան վատ է որ մահացել են։ Բայց չեն խոսում Իրանում այդ երեխաների համար ու գիտեք, ինձ թվում է աշխարհն հենց է փոխվել, որ արդեն արդարացում է, որ մի տերորիստ սպանելու համար, եթե կողքը մի 100 հոգի մարդ են մեռնում, կապ չունի երեխա, կին, մեծահասակ, մարդիկ, որոնք հասարակ մարդիկ են, որոնք այդ տերորիստի հետ կապ չունեն։ Այդ տերորիստը, ասենք ինչ որ զենքը ձեռին ինչ որ մի շենքում գտնում է, տալիս են սա շենքը վար են տալի։ Ոչ մի մարդկային այսպես գնահատական կորցրել են։ Հենրի Քիսինջերը ասել է, որ Ամերիկայի թշնամի լինելը վտանգավոր է, բայց Ամերիկայի բարեկամ լինելը մահացու է։ Դա իրենց երկրի ամենահաջողված քաղաքական գործիչներից մեկի ասածն եմ ես կրկնում։ Համար թող գնան ու վերլուծություն անեն այդ մասով։ Իրոք իրավիճակը շատ տխուր է, եթե այս ամենին ավելացնենք, որ ընդամենը մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարը հայտարարեց, որ այս օրերին այսպես շատ սուր պայքար է տարվում թմրաշրջանառության դեմ եւ ընդամենը այդ հայտարարությունից 1-2 օր հետո բարձ է դառնում, որ Հայաստանում ի հայտ են բերել նոր մեծ քանակի թմրամիջոցներ, իհարկե պատկերը մեղմասած շատ տխուր է։ Այս կապակցությամբ ինչ կարող եք ասել, ի վերջո ինչի կարող է վերել այս ամենը։ Ճիշտն ասած, ես զարմանում եմ, որ 3 միլիոն կամ 2.5 միլիոն ժողովրդի մեջ մեր հատուկ ծառայությունները չեն իմանում ով ինչով է զբաղվում։
Միացած պատմություն պատմեմ, սրանց մի 10-ից ավել երևի տարի առաջ, երբ որ հայ-վրացական սահմանը բան էին ուզում քաշեին, հələ նոր սկսել էին բան քաշել, այդ շալարեր, հա? Ու բավականին մեծ գումարներ դրա համար հատկացրեցին, ես հարց տվեցի, էլի ասեցի, իսկ ինչի պետք է այդ շալարերը, կարեք ինձ բացատրեք։ Ասա դե ոնց, ասում կարող ասում այնտեղից կանտրաբանդա բերեն։ Ասում ինչ կանտրաբանդա, ասում օրինակ ջինս բերեն, պատկերացնում եք անօրինական անցկացնեն Հայաստանում ծախեն։ Ասում լավ։ Բա մենք ունենք սահմանապահ ուժեր, մենք ունենք տամոժնյա, մենք ունենք հարկային ծառայություն, մենք ունենք ոչ եւ այլ ազգային անվտանգության ծառայություն եւ այլ բանից պարզվում է որ մենք պետք է այդ փշալարը քաշենք որ այդ կանտրաբանդիստին բռնենք հասկանում եք այդ չի հայտարարել որ մենք սկսում ենք պայքար դա ձեր ամենօրյա գործն է դա դուք դրա համար եք ստեղծված որ ամեն օր պայքարեք դրա դեմ։ Այ հիմա ոնց որ սկսում ենք ավելի ուժեղ պայքարել։ Չեմ հասկանում։ Դե եկեք հայտարարենք, որ հմել սա սկսեք հայտարարել, հերթով ձեր պարտականությունները, որը գրած անչով պետք է զգարվի ներքին գործերի նախարարությունը, հայտարարեք, վեկալեք դա, ասեք, գրաֆիկ մի հատ կազմեք, իմանանք, երբ ինչով եք զբաղվելու։ Հայտարարում ենք պայքար, չգիտեմ, սպանության դեմ, չգիտեմ, կողոպուտի դեմ, եւ այլ։ Եկեք հայտարարեք։ Ուզում եմ ասեմ, դա խոսում է նրա մասին, որ գիտեք պոպուլիզմով եկած իշխանությունը, որը որ միայն խոստումներ ա տվել, բայց իր խոստումների մեջ ոչինչ չի արել։ Ու ինչ նախադասություն ասել են դրա հակառակն է։ Գնաց ասեց Արցախը մերն է եւ վերջ, ընչով պրծավ մենք տեսանք։ Ամենաշատը խոսում են դեմոկրատիայից, ամենաշատ քաղաքական գործիչները հայոց պատմության մեջ այսօր են նստած բանտում։ Ինչ ասեմ, արդարության մասին են խոսում, արդարություն գոյություն չունի։ Մարդուն կանչում են ասում են մենք քեզ սրանում ենք մեղադրում ու հայտարարում է քննչական ծառայությունը դնում մեծ հայտարարություն է կազմում։ Ես ճիշտ ասած այսքան ժամանակ ստեղ եւ տարբեր երկրների սայթեր նայում բան եմ, ոչ միտեղ չեմ տեսել որ իրանց քննչական ծառայությունը հայտարարություն անի։ Կարա գրի, այս ինչ հարցով քրեական գործ են կառուցել, բայց ումա մեղադրանք ներկայացրել։ Չէ՞ որ այդ մարդը նույնիսկ եթե դու մեղադրանք ես ներկայացնում, եթե դու դա հայտարարում ես, դու արդեն մարդուն եւ հանրության մեջ որպես մեղավոր ես ճանաչել տալի։ Հələ միջև դատարանը։ Հասկանում եք ինչ են անում։ Չկա այդպիսի բան աշխարհում, այդպիսի փորձ չկա։ Ու այսքան կալանքի տակ նստած գրագետ մարդիկ, ի վերջո գրագետ մարդիկ են։ Ինչ է, ճիշտ ասած չեմ հասկանում։ Այդ տերտերներից ինչից է վախում։ Ինչ է այդ մարդիկ ինչ են արել։ Տերորիստ են, թե նախկինում, չգիտեմ, հետախույզ են եղել, ինչ են եղել, էլի որ տարե փագել ես ու վախում ես։ Ուզում եմ ցույց տա որ ազնիվ ընտրություններ ան, բայց այսօրվանից եւ արդեն էս մի ամիս է ինչ այսօրվանից։ Ինքը զբաղված է քարոզ արշավով։ Հələ գնացել ես, ասենք ինչ որ մի ռայոն պերաշկի ես ուտում։ Կներես էլի, բա այդ քո հետևից այդ շարասյունը որ այդ ում հաշվին է այդ։ Ասենք լավ, ավտոբուսի տոմսը կարողա դու ես առել։ Չնայած էդ էլ եմ կասկածում։ Բա այն հետևից է, այդ որ շարասյունը գալիս է։ Բա որ այդ սաղ ճամփեքը գային կանգնած է։ Դու ինչ ես այսօր դա անում։ Այդ ֆինանսական ծախսերը ո՞նց ես դու լավ հասկանանք հələ այդ քարոզ արշավ արդեն որ մեկնարկի, դու այնվաղ դա անես։ Ասենք լավ, դե հիմա երկրի ղեկավարը մի տեսումա դեպի հետևից բան անում։ Բա դու այսօր անում ես։
Մեր հաշվին, մեր հարկատուի հաշվին, դու այսօր քարոզարշավ ես սկսել, հետևից շարասյուն ես մանտալի, պետական բյուջեից իրենց վճարում ես, ինչ իրանք ունես, դա կոռուպցիա չի, չգիտեմ խի, մերոնք կոռուպցիան հասկանում են գիտեք ինչ, որ միտեղ հանդիպում են մեկը մեկին փող տալի, կոռուպցիան մենակ դա չի, սա էլ է կոռուպցիա, և իհարկե սրանց ցանկացած է պոպուլիստական հայտարարությունը վաղնել կհայտարարենք, որ առաջարկում եմ ԱԱԾ-նել հայտարարի, որ սկսում է գործողություններ շպիոններին պարզելու համար։ Առողջապահության նախարարությունը թող հայտարարի, որ ինքը սկսում է մեծ արշավ, չգիտեմ, ռակի դեմ։ Հայտարարեք։ Բայց բացեք ձեր ծրագիրը, որ դու 21 թվին ընտրել եք եւ մեզ հաշվետվություն տվեք։ Տվեք, բացեք այդ ծրագիրը, հատ տվեք, ասեք այս կետը էս են կարել, այս կետը էս են կարել։ Այդ ծրագիրը, որ իրանք, որի հիման վրա իրանք ընտրվել են, իրանք ոչ մի կետ չեն արել։ Իրանք արդեն, եթե մենք լինեինք նորմալ երկիր, եւ իրոք երկիր, որտեղ կար հայրենասեր իշխանություն, իրանք արդեն պետք է մի 3 տարի առաջ հրաժարական տային, գոնե 23 թվականին, Արցախը հանձնելուց հետո, որտեղ իրանց ծրագրի մեջ Արցախի մասին ուրիշ բան է գրած։ Մենք սենց երևի թե իշխանություն կյանքում չենք ունեցել, ինչքան վատ ելնեին, բայց պետք է ասեմ, որ սրանց նման եւ այսպեսի իրավիճակ երբևիցե Հայաստանում չի եղել։ Եվ ճիշտ ասած զարմանում եմ, ասում եմ խաղաղություն, մեն առաջի հարցին վերադառնալով ասեմ, ինչպես ուրախանում, Ադրբեջանը ավելի է հզորանում, նավթի գինը թանկանում է, նա ավելի է հզորանալու, պարզ է, որ ավելի է պահանջները մեր հանդեպ շարունակելու, ինչից է ուրախանում։ Չեմ հասկանում։ Ինչ ասեմ։ Մնում է միտը պպզած նստեն ու պերաշկի ուտեն ապագայում։ Պարոն գեներալ, տեսեք, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, վրթովում ավելի ճիշտ արտահայտում, որ իրենց անարդարացի իբր քննադատում են եւ ասում են մենք խաղաղություն ենք բերել երկրին, դրա համար եւ պերաշկի ենք ուտելու եւ մարդկանց տներն են գնալու, պոպուլիզմի իրենց հերթական նախընտրած տարբերակն է քարոզարշավի։ Եվ արդարացնում է այս ամենը նրանով, որ իրենք այս երկրին, չգիտեմ, էլ ինչ բարեգործական այսպիսի հիմքեր են ստեղծել։ Լավ, մարդիկ չեն հասկանում ձեր ասածի պես, որ իրենց գնալու ժամանակը վաղուց եկել է եւ այսպես շարունակել, չգիտեմ, որքանով է հնարավոր հանրապետության ղեկավարության անունից հանդես գալ էժանագին այսպիսի հայտարարություններով եւ ոչ մի բանի համար պատասխան չտալ։ Իրենք քաչ հասկանում են, որ եթե այսօր իրենց այդտեղից հեռացնելուց հետո 1 ժամվա մեջ իրենք հայտնվելու են բանտերում, առնվազն, եթե իշխանությունները այդ պահին հասցնեն իրենց մեկուսացնել, ու ուժայինները։ Իրենք դա շատ լավ հասկանում են։ Իրենք գիտեն, որ իրենք ճար չունեն։ Գիտեք, ընկնում են ինչ-որ մեկի անցյալից մի բառ են գտնում, որ քրեական գործ հարուցեն, հետո գնում են մի երկու հոգու շանտաժ են անում, որ գա ցուցմունք գրի այդ մարդու դեմ։ Իրանց վրա այդ խնդիրը չկա։ Իրանց վրա կարելի է մի ժամ հետ գնալ ու մի ժամ հետո իրանց վրա արդեն քրեական գործ հարուցել։ Իրանք դա շատ լավ հասկանում են։ Իրանց փորած փոստն են ընկնելու։ Այ իրանց այդ քրեական գործերի այդ մասով եմ ասում։ Իրանք իրենց փորած, իրանք դրա համար պատրաստ են կներեք կուկուռուզ ուտեն, պատրաստ են
պերաշկի ուտեն, պատրաստ են հեծանիվ քշեն, պատրաստ են թրաշները պահեն, հետո թրաշվեն, կեպկի հասնեն, ցիլինդր ակնեն, պետք կլինի տրնգի պարեն, տրնգի էլ կպարեն։ Մենակ մնան պաշտոնի, իրանք ձև չունեն։ Ու վստահեցնում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, այդ մոտականները, հնարավորինս դաժան պատիժն է ստանալու օրենքի սահմանում։ Ես ձեզ ասեմ, ու դրան քիչ է մնաց։ Մենք դա տեսնում ենք։ Ով էլ գա իշխանության, ով էլ գա իրանց սաղի ականջներից բռնելու է տանի նստածնի բանդ։ Առնվազն եմ ասում, ու բախտները կբերի, եթե հասցնի նստածնի։ Ու նման իշխանություն Հայաստանում չի եղել։ Երբ որ կսկսի քարոզարշավը, այն ժամանակ ես կհրապարակեմ այն բաները, որը որ իմ մոտ կա, ու մենք կտեսնենք այդ մարդիկ ով են, ինչով են զբաղված, ուխի է այս ամեն ինչը կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Այսօր անմտություն է դա անելը։ Ես այսօր դա անեմ, պարզ ասեմ ձեզ, մի երկու օր խոսալու եմ, հետո մեկ էլ իմանալու ենք, ինչ որ մեկը էլի թազուց, ինչ որ ոտը կոտրեց, թե մի չգիտեմ իրանց իշխանությունից մեկը եսի ինչ արեց, կամ իրա Աստված հեռու տանի իր ընտանիքում ինչ որ մի բան եղավ, մոռացվելու է գնա, ինչի համար։ Ամեն ինչ ունի իր ժամանակը։ Ես չեմ անում դա նրա համար, որ ես ինչ որ, չգիտեմ, դիտումներ ստանամ։ Մարդիկ կան, նայում են ինչքան է դիտումները ուրախանում են, լայքեր են ուրախանում։ Ես դրանց չեմ հասկանում։ Ինձ դա պետք էլ չի։ Կնայի մի հոգի, հարգանքով կվերաբերվեմ, կնայի 10 հոգի, լավ է, էլի հարգանքով կներ։ Իսկ իրականում ինձ հետաքրքիր չի ինչքան անայում։ Չեմ էլ հետաքրքիր, մեկ կարող է, մեկ էլ իմ օգնականը Գասիպը, պարոն Կարապետյան, գիտես, այսքան դիտում ա եղել։ Տես դրանից բան էլ չեմ հասկանում։ Հասկանում եք։ Ես ունեմ քաղաքական նպատակներ։ Իմ քաղաքական նպատակը այս իշխանությունը գցելն է։ Ու նրա համար, որ իրենք այս իրանց սխալներով բերել են Հայաստանը այս վիճակի։ Ես ուրիշ նպատակ չունեմ։ Ու ճիշտն ասած, պետք է ասեմ, երկրի ղեկավարը, ապագա երկրի ղեկավարը, կլոուն չպետք է լինի։ Առնվազն։ Ու կլոունություն չպետք է անի։ Իր անձնական կյանքը, թե միտը ձվածեղ կսարքի, պերաշկի կսարքի, փողոցում մնայինք, ասենք, ում կներեք պետք գնա։ Ու մեզ քո գործն է պետք, մեզ պետք է որ քո թոշակառուն ապահով լինի։ Մեզ պետք է որ մեր երեխաները ապահով լինեն։ Մեզ պետք է որ փողոցներում մարդ չսպանեն։ Մեզ պետք է որ սահմաններում հանգիստ լինի ոչ թե նրա համար, որ մենք հանձնում ենք անverջ, այն նրա համար, որ մեզ հարգում են։ Հասկանք, մեզ դա է պետք։ Ուզում է պերաշկի ուտի, ուզում է խորոված ուտի, ուզում է բլինչիկ ուտի։ Դա իր գործն է։ Իր գործն է։ Գնա դրան ու դա քո գործը չի, դա վարչապետի գործ չի։ Ու կներեք այդ ցիլոն էլ դրել է գլխի ճիշտ ասած այն բանը ասում առաջարկում եմ մի հատ էլ են կլոնի այն բանից դնեն իրանց վրա ու սա կդզվի կեթա Նենց ասում չեմ ուզում նեղացնեմ շատ բան կասեի բայց առաջարկում եմ սրանով սահմանափակվենք բայց ասեմ ձեզ ապագա ղեկավարը պետք է լինի ձիգ մարդ գրագետ մարդ, որին հարգում են այդ թվում իր հակառակորդները։ Պետք է լինի մարդ, որը սաղ կյանքը ծառայել է իր հայրենիքին։ Ես կարծում եմ, որ պետք է լինի զինվորական։ Մարդ, որը կարա նույնիսկ իր բարեկամ երկրին բացատրի, որ այս պահին իրենք սխալ են անում։ Ինձ մի անգամ մեր
երկրի այսօրվա ղեկավարը երբ որ խորհրդականը ասեց հետևյալը. «Պարոն Կարապետյան, ասես, դուք Հայաստանի Հանրապետությունում միակ մարդն եք, որ կարող եք ռուսներին ասել եւ խոսել ինչ որ կոշտ ռուսների հետ եւ ռուսները ձեզանից չմնեղանան, բայց ոչ թե նրա համար, որ ես ասենք ես ուզում եմ հասկանալ, դա խոսքը նրա մասին չի, որ ես ինչ որ գամստե վիրավորեմ, ինչ չպատասխանեն, չէ։ Խոսքը նրա մասին է, երբ որ դու ասում ես, որ մեկին, որ դու ստեղ ճիշտ չես անում, պետք է հիմնավորես դա։ Իրանք չեն կարող հիմնավորեն ոչ մի բան։ Գալիս են ստեղ, կզում են, գալիս է երթվում են Մոսկվայի արևով, գնում են Վաշինգտոն, ընդե կզում են, երթվում են Վաշինգտոնի արևով, գնում են Իրան, երթվում են Իրանի արևով, եւ այլ։ Վերջում սաղ տեղից չափալախ ենք ստանալու։ Պարզ ասեմ ինչ անել։ Իսկ միշտ աշխարհում հարգվում է, երբ որ գիտեն դիմացինը տով է եւ ում հետ է։ Չի ասում, ստեղ SM, իստեղ SM։ Դամալ միջի մա դպրոցում չեն հասկանում, աղջիկ տղան ով է։ Եղավ, պարոն գեներալ, շնորհակալ եմ այսօրվա ընկերզրույցի համար, լավ եղեք, հուսանք, որ լավ օրերը իսկապես դեռ առջևում են։ Սերի բարեկամներ, հերթական անգամ մենք հյուրընկալել ենք համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ-մայոր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։